Բարև ձեզ, եթերում ներուժն է եւ իմ այսօրվա զրուցակիցը Լիբանանի Զարթոն կորաթերթի գլխավոր խմբագիր Սևակ Հակոբյանը։ Սևակ, այս օրերին մեր հայրենիքը շատ վատ դրության մեջ է։ Հայրենիքը ունի աշխարհում ապրող յուրաքանչյուր հայորդու կարիքը։ Ինչ անել, հա, որպեսզի կարողանանք այդ համահայկական մոբիլիզացիան կյանքի կոչենք։ Չանել, անիչ որ անում ենք։ Անում ենք, անիչ որ պետք չէ անել։ Այսինքն հայրենասիրությունը վերածվել է ինչ որ լոզունքի, հերագա հայրենասիրությունը զարգացած է, որ դրսևորվի օղի սեղանի վրա գենացներ խմելով եւ մարդուց շատ մարդուց մտքի մեջ այդպես է, ինքը արդեն իր ամբողջ բարդականությունները հրած է հայրենիքին հանդեպ, եթե ինքը հայրենիքին գենացը խմած է կամ այդ օրվա սեղանի շուրջ հայրենիքի մասին քննարկած է, ցավակցած է, զրծավեց, երևացած է, իրան համար դա հայրենասիրություն է։ Այսի մեկ տեսակի մարդիկ են, որոնց մեջ շատ ունենք սփյուռքի մեջ։ Կա երկրորդ տեսակինը, որ փոքր նվիրատվություն մնելով ինքը իր հայրենասիրությունը հրած գլա, իր խիղճ հանգստացած գլա, Արցախին չգիտեմ ինչ խրգելով այնադեն ինքը իր այդ բանը, իր այդ հայրենասիրությունը այդպես դրսևորած գլա եւ ինքը կարծե որ այդքան է պետք, ուրիշ բան պետք չէ հայրենիքին, ապա մնացած է ինքը կյանքը կընթանա այնպես ինչպես որ կընթանա, business as usual, բայց եւ ամբես հայրենիքի հանդեպ իր հայրենասիրությունը կատարած գլա, եթե 100 դոլարը մը, 500 դոլարը մը, 1000 դոլարը մը, այսինչ թերթին կամ այնինչ միության վիրացելա կամ Հայաստանի մեջ ինչ որ փոքր նվիրատվություն մարածելա։ Հիմնականով չէ որը սպաղած է սպյուրքայը, այսպես մանր բանորը ես անշուշտ շատ ընդհանրացնեմ, գրնա արդար չլալ, բայց ընդհանուր պատկերը այսպես է, եթե իրար վրա պիտի չխնդանք, եթե մեր մադին եթե պիտի չպահավոտին։ 30 տարի, հա, մենք կառուցել ենք այդ ազգային երազանքը, Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիասնությունը։ Ինչ էր դա, ուտոպիա էր դա, ինչ որ երազածին, հա, երևույթ էր, որ մենք կարողացանք Արցախի փլուզումը, Արցախի, հա, ժողովրդի էթնիկ զտումը ատամի ցավի պես մոռանալ։ Գիտեք ինչ է խնդիրը, այդ 30 տարվա որ մասին խոսիկ, եթե այդ 30 տարին խորք ունենար, ասկան շուտ չերփելեր։ Երևի անկայն մագերեսային, անկայն լոզունգային էր ամեն ինչը, որ այսքան դյուրին ծրվեցավ։ Մեկ այլ ես մեր ժողովրդին հիշողության եւ ինչպես ասեմ, բաղմության իմացականության մասին մեծ հարցականներ ունեմ։ Այս բոլորը եղած են մեր կյանքի մեջ։ Այս բոլորը մենք դիմակրաված ենք։ Եվ ամբես չէ որ 5000 տարի առաջ, ընդամենը վերջին 100-120 տարին մենք այս բոլորը ապրած ենք եւ նորից կապրենք նույն սխալներով եւ նույն ռազմավարության բագասի նույն իրավիճակով։ Ստացված իրավիճակում ինչպիսի աշխատանքներ, հա, մենք պետք է տանենք, որպեսզի կարողանանք այս զուլումից, հա, այսպես կարելի է ասել, իսկապես զուլում է սա, այս իրավիճակից դուրս գանք։ Գիտեք ինչ է, սոցիալ գիտություններում մեջ ալ շատ բարձ դեսություն է, որ եթե մենք ուզում ենք հավաքականության մեջ փոփոխություն առաջացնել ցանկացած ոլորտի մեջ, լա տնտեսականը, լա քաղաքականը, լա կսկսի այստեղից, պետք է մտային փոփոխությունը լա։ Երբ որ մտային փոփոխություն չի գա, մտածելակերպի փոփոխություն չի գա, այս նույն իրավիճակը պիտի ինքսին կարդատրի։ Վերջորդեն ժողովրդավարական ղարքերով եկավ, չէ՞, այս պատմական թյուրիմացությունը բադայեցավ մեզ 2018-ին։ Այնպես չէր, այո, ճիշտ է, որ անունը չագերդված հեղափոխություն է, բայց գործընթացը ժողովրդավարական էր, վերջորդեն այս ժողովուրդը ընդրեց այս ղեկավարությունը։ Ասի հաքին բան գսեմ իր ժողովրդի մասին։ Ես այդքան այդ առաջին օրեն այդքան պոպուլիզմը եւ այդքան սուտ խոստումները անկան բացահայտ էին, անկան ակնհայտ էին, որ գարելի չէր խապվել, բայց երբ որ մարդկային մեծ մասը կամ մեծ հավաքականությունը խապվեցավ, նշանակում է որ սխալ բան կա իր ժողովրդի մոտ եւ ադիգա առաջ գուկա մտածելակերպի պրիմիտիվությունն որ մեզ այս նման սխալներ մեջ ենալու։
Սա 2018 թվականից մենք բոլորս հա նկատեցինք, որ փոխվեց հայրենիք սփյուռք կապի որակը։ Եվ այդ որակը ոչ մի լավ, հա, նոր որակը ոչ մի լավ տեղ մեզ չտարավ։ Սկիզբ դրվեց սփյուռքի պառակտմանը, ու հաշվի առնելով աշխարհակաղակական իրավիճակը, որ մարդիկ իրենց ապրելու տեղերում նաև ունեն խնդիրներ, նույն Երուսաղեմի մեջ, Լիբանանի մեջ, այսօր հա ընդունենք, որ աշխարհում այո, որևէ մեկտեղ խաղաղ չի կյանքը։ Բայց այդ ամեն ինչով մեկտեղ սփյուռքում ապրող հայը մի քիչ Հայաստանա կենտրոն էր եւ մտածում էր ինչ է կատարվում հայրենիքում, հայրենիքում կատարվող իրադարձությունները իրեն հետաքրքիր էր, բայց այսօր մի տեսակ սփյուռքը անհաղորդ է այս իրադարձությունների եւ շատ քչեր, հա, անհատի մակարդակով են անում որևէ հայտարարություններ կամ սրտացավ խոսք հնչեցնում։ Ինչ եղավ սփյուռքի հետ։ Ես կարծում եմ այս բոլորը 2018-ի խաղին մաս կկազմեր, այսինքն սփյուռքին հետ հարաբերություն գտրելը բադահականություն չէր, սփյուռքի նախարարություն լուծարելը բադահականության արդյունք չէր, ոչ էլ անձնական ինչ-որ խնդիրներ կառավարության մեջ կամ իշխանության մեջ, այլ ընդհանուր ծրագրի մաս կկազմեր, այն ծրագիրը, որ մեկ մարդուն Գյումրիեն ճանապարհ անեց ինչ-որ գլխարկով, ինչ-որ ուսապարկով, այս պատատված այստեղ արյունով եւ այլն, սրանք հայկական տեխնոլոգիա չէ, այս զուտ ծրագրված բանը եւ բադահականության արդյունք չէին այս բոլորը, այդ ընդհանուր պատետի մեջն էր սփյուռքին այդ գաբը գդրելը, որովհետեւ սփյուռքը Հայաստանի չեմ գնահատել որ կարևորակույն, սակայն հնարաններն մեկն էր, այսինքն եթե երգիրներ կամ որ գետնին դա գրիսոսներ ունեն, սփյուռքն էլ նման օրինակ բան մներ Հայաստանի համար, նաև հայրենասիրության հետ կապված սփյուռքի հայրենասիրության ծևը եւ որակն էլ քիչ մը տարբեր է, սփյուռքը ապրած է ցեղասպանությունը, սփյուռքը ապրած է հայրենիք չունենալու բարդույթ եւ այլն, այս բոլորը գրնային խոչընդոտել նման ծրագրիմը, և առաջին հարվածը եկավ այնտեղ, այսինքն այս բոլորը բադահականության արդյունք չեն, իսկ այստեղ են դուրս գալու համար մենք լուրջ խնդիրներով առջև ենք, որովհետև ժամանակն էլ մեր հաշվին չէ։ Սպիրկը այն սպիրկը չէ, ինչ որ էր 50 տարի առաջ, ինչ որ էր 10 տարի առաջ, այսօր ինչ որ էր 5 տարի առաջ, ժամանակը իր ավերը պիտի գործե եւ գործե, մարդիկ ընդամենը անունով հայ են կամ նույնիսկ անունով հայ չեն, աս բաներով հետաքրվող խումբը հերթալեն արդեն դուգալ նշեցիք, սկսավ փոքրանալ, լեզուն գմերնի, հայկական տեգուս հայկական դպրոց աջախող աշակերտները իրենց սպոսանքի բա անգլերենով գխաղան հայերենը, չի գործածվիր հայկական դպրոցի մեջ, ասի ամերիկայի բարակային, մերցավոր առավերքը քիչ մը ավելի տանտաղ է ծուլումի գործընթացը, բայց ինտիգրեյշնի նորմալ գործընթաց է, որ տեղի ունենա եւ ասի իմաստով ժամանակը մեր հաշվին չէ։ Եկեղեցին նման process-ներին ինչ արձագանք է, հա, տալիս, որովհետեւ այսօր մենք տեսնում ենք պայքարի առաջնագծում հոգեվորական, հա, Բագրատ Սրբազանն է կանգնած եւ ամեն ինչ անում է, որ հայրենիքը մնա մեր։ Այո։ Եկեղեցին ամբողջ բամության ընթացքին ցուցակ գիտեք, ուսանա, որ pedagogian չկոյության բահուն եկեղեցին է, որ մեզի առաջնորդած է եւ ինչ որ գបադայ այսօր Դավուշի մեջ անոր մեկ շարունակությունն է։ Երբ որ քաոս է, երբ որ ինչ է, ով ինչ միտն է, երբ որ հաստատություններ չմնացին, ասկային հաստատություններ չմնացին, ամբողջ իրար խառնվեց, կա երկու հիմնական հաստատություն, որոնց կարելի է ապավինիլ նման օրինակ պայմաններում մեջ, մեկը փանակն է, մյուսը եկեղեցին է, իսկ փանակն ալ որ տարբեր պատճառներով ինքը իր դերը չի կարող, չի կարող կատարել այսօր, մնացել էր եկեղեցին եւ եկեղեցին գարձեմ, որ այդ դերը ստանցնեց Հայաստանի մեջ։ Շատ լավ զուգատիպեցա, որ այնտեղի առաջնորդը Բագրատ Սրբազանն է եւ ինքը մայրատորի օրնությամբ վստահեմ, ինքը լավագույնս կգադարա իր դերը եւ այսօր կներկայացնի մեր այն առաջնորդը, որ վերջին 5-6 տարին քաղաքական դաշտի մեջ չի ծնավ։ Այդ առաջնորդը դուրս եկավ եկեղեցին, կրնա առողջ վիճակի մասին ցուցանիշ չլալ, եկեղեցին չէ, որ պիտի սպաղի քաղաքականությամբ կամ այս պարակային նույնիսկ ռազմա քաղաքականությամբ, բայց Իչիկոյի այլ հիմնարկի, Իչիկոյի այլ առաջնորդի, որ ամբեսա չի ծնավ, որ ունի իր պատճառները, երևի Բագրատ Սրբազանը լավագույնս կմարմնավորի այս բոլորը անշուշտ եկեղեցին օրնությամբ։
մենք տարիներ շարունակ նաև կարողացել ենք գոնե, հա, այդպես գծագրված պատկերացնել, որ Հայաստանը մագնիս է եւ աշխարի տարբեր կետերից ցգողականություն ուժով պետք է հայերին հավաքի, համախմբի գաղափարների շուրջ եւ այդ գաղափարները կյանքի կոչվեն ի նպաստ հայության։ Բայց դա չեղավ։ Դա չեղավ, եթե խոսենք վերջին տարիների մասին, ես այդ պիտի գավեմ այդ ընդհանուր ծրագիրին Հայաստանը կայքայելու կամ Հայաստանը դեպի ուրիշ կողմ դարձնելու ընդհանուր ծրագիրի մասը կազմի, երբ որ առաջին հարվածները նաև եղավ հայկական արժեքները հարվածել։ Ես օրինակ անձնական օրինակով կնամ ասել, որ Սպիրկի մեջ կամ Լիպանանի մեջ Զարթոնքի մեջ գտնվող որոշ արժեքներ, օրինակի համար հին ցերակիրներ, նախկին աշխատակիցներու նամակներ եւ այլն, այդ բոլորը ընդդեղը վտանգված տեսա, այն իմաստով որ ես գիտեմ, որ Սպիրկը հավիտենական չէ։ Արի բոլորը բերի այստեղ եւ այստեղ բանցնեցի համապատասխան դեղ իրենց արժանի ֆոնդերով եւ այլն։ Հիմա կանտրատարան որ չէ, հոսալ վտանգված է։ Եվ այս հասկացողությունը ես կարծում եմ միայն մոդուս չէ, շատերու մոդ է եւ հավատքը սկսավ գոր այս անաբահով վիճակը շատ մսվիրկայերով այդ հավատքը գործընծուց, որ այստեղը հավաքող դեղն է։ Նույնանման բաներ հավաքված էին նաև Արցախի մեջ, ուր են այսօր, ով է անոնց դերը, ինչը գերաշխավոր է, որ այստեղը անոնք աբահով մնան, ասենք այս բոլորը լուրջ հարցեր են, որոնք մարդուցկով կասկածներ կարտնցնեն եւ այս տեսակ կասկածները, որ հավատքը գործվի հանդեպ հայրենիքի կամ հանդեպ հայրենիքի մշտնչենականությունը կամ հայրենիքի մեջ ամեն ինչ ամփոփելու կարևորությունը։ Ինչ անել հա ստեղծված իրավիճակում, որն է բանալի, աշխատանք տանել Սփյուռքի հետ, նոր սերնդին կրթել, ավելի հայեցի, չնայած ավանդական կուսակցությունները Սփյուռքի մեջ տարիներով այդ գործունեությունը ծավալել է։ Ինչ անենք այս իրավիճակում։ Ես կարծեմ, որ մենք պետք է ընդհանուր քննադատական մտանք, որ մենք իրապես ինչ ըրենք, ռազմից ճիշտ է, երբեմն վազելը եւ արագ վազելը շատ կարեւոր բան է, բայց երբեմն պետք է նայել, որ վազած ուղությունն իս մեր նպատակին գտանի կամ չի տանի։ Այդ ծերնշած կուսակցությունները, միությունները եւ այլն շնորհակալ աշխատանք տարածեն Սպիրկի մեջ, համացան եմ, բայց կորձելավոճը, ռազմավարությունը, ամեն ինչը պետք է փոխվի եւ ժամանակն է փոխվելու, թե ոչ աշխարհը փոխվել է, ճիշտ այդպես գարելի չէ այդպես շարունակել եւ արդյունքն այլ արդեն ամեն օր կտեսնենք, որ գարելի չի այդպես աշխատել Սփյուռքի իր լավագույն միջակայքի մեջ, ոչ այլ նշված կուսակցությունները իրենց լավագույն օրերը գաբրին, ամեն ինչ իր պատճառը ունի գահսկնան, բայց եւ ռազմավարություն չփոխելը եւ նույն ձևով աշխատելը լավ դեղ պիտի չդանի։ Գմնա նաեւ հասկանալ, որ նպատակ չէ Սփյուռք ունենալ, Սփյուռք ունեցել ենք բադահականության արդյունքով, վատ բադահականության արդյունքով, ցեղասպանության արդյունքով, անգից առաջ եղած են անշուշտ գաղտականություն եւ ընդհանրապես միշտ վատ պատճառներով է, որ Սպիրկը ստեղծված է։ Նույն եվրոպական երկրները 100 տարի առաջ աչք փակեցին, ինչ է կատարվում հայերի հետ եւ իրենց երկրներում ունեցան հրաշալի Սփյուռք։ Համաձայն։ Եւ իրենց երկրներում ունեցան ստեղծարար հայի տեսակ։ Համաձայն եմ, ամեն երկիր ինքը իր շահերը կմտածի նախև առաջ, չէ՞, բնական է։ Բայց եթե ոմես այսօր ամեն քնովը Սպիրկ բահելուն նպատակն անջեմ դեսներ, գնան շատեր ինձ այդ համացային չէ, լար ես ի վերջո այնտեղ ենք ու կամ, բայց ամեն քնով համայն բահելը ինձ համար մեծ նշանակություն ունի, մանավանդ որ հավիտենական չէ, հավիտենականը մեծ բան է, այսինքն մենք չենք կնար երաշխավորել, որ 10 տարի վերջ անցյալի ուշագանությամբ Սպիրկ մը կգրնանք ունենալ, ոչ էլ կգրնանք երաշխավորել, որ այդ Սպիրկը այդ երկրին քաղաքականությամբ որ այնպես մը գաստե, որ այդ քաղաքականությունը կանք ծառայեցնենք մեր հայրենիքին։ Եթե հայմադականանելը շատ դժվար է, բայց եթե մենք այսօրվա վիճակը բանենք, մենք Ամերիկայի այդ խոշոր, ասենք, համայնքով, որ ոմանք 1 միլիոն գսեն, ուրիշները 2 միլիոն գսեն, եւ այն չեմ գիտեր ինչպես է հաշվարկ երուցևը, բայց մենք Արցախի բաշարման օրերուն ոչ մի բան չիրցանգներ։ Իսկ Գազայի մեջ հակառակ որ ժխտական բան է երած Իսրայելին, ցեղասպանություն է երած Իսրայելին, հրյան հաջողած է Ամերիկայի մեջ, ամերիկյան ամբողջ քաղաքականությունը, ամբողջ բյուջեն, ամբողջ դրամը, ամբողջ զինուշը ուղղորդել դեպի իր հայրենիքը, որպեսի գարենան, ասենք, ջեզմել պաղեստինյան թիմությունը կամ ջեզմել թիմատրությունը։
այս երկու տարբերությունները կան, եւ եթե մենք չենք կրնարկվում անել անիչոր հրյան գրծավորնել, ուրեմն ինչ է նրա, ինչ է իմաստը ամենքնով սպիրկ բահելու։ Լիբանանի մեջ համայնք բահելը ադենին եթե ուներ իր դրապանությունը կամ իր ակտուալությունը, հա, այսօր չեմ գիտեր ինչի գրնած արա է Լիբանանը, ապահովական խորհրդի 5 երկիրները մեկը չէ, մնայուն երկիրները մեկը չէ, ոչ մեկ բան գրնա, ոչ մեկ գշիր ունի միջազգային ընտանիքի մեջ, այսինքն ոնդեղը հզոր քաղաք ունեցել ենք, դգարխա քաղաք ունեցել ենք, չենք ունեցած քաղաք, մեր հայրենիքին օգուտը ինչ է, ես այս հարցումները ունեմ ինձ միտքիս մեջ, Իրանի մեկ գարենա պատասխանել, կրնամ պրիմիտիվ ձևով ես պատասխանել, որ գուցե հատիկա գծարայի մի քանի հոգի Լիբանանի համայնքային դրությունները լելով մի քանի հոգի ասկայան ժողովի կամ այնտեղի խորհրդարանի անդամ ընդրվելուն գրնաձարայել, գրնաձարայել գիլիգիատորին այնտեղ ավելի երկար մնալուն, բայց անգեց անդին ես չեմ գիտեր որպես անհատ հայ կամ հայրենիքի հետ կապված հայրենիքին նպաստելու իմաստով Տեգուս նույնիսկ նյութական այս տնտեսական օրերուն, այս տնտեսական ճգնաժամի Լիբանան, ես կարծեմ, որ ոչ մեկ օգուտ ունի։ Հետևաբար լրիվ ռազմավարություն պետք է փոխվի, եւ պետք է դուրս գանք այն ռազմավարությունը, որ մենք գաբրինք մինչեւ արևը մայր մտնե։ Մենք պետք է ունենանք հերագա ծրագիրներ, եւ այդ ծրագիրները հերակորձելու համար մենք պետք ունենք մարդոց, որոնք չգան։ Այսինքն, մենք վերջերս Արամ Վեապարը ներուժի տարի հրճագեց, չէ՞, մարդկային ներուժի։ Ես կարծեմ, որ թողները ինձ ինքը, ես կարծեմ, որ մենք մարդկային ներուժի խնդիր չէ որ ունենք, մենք քաղաքապարականի խնդիր ունենք, մենք քաղաքապարական հայի խնդիր ունենք, եւ այդ քաղաքապարական հայը պետք է պատրաստենք։ Թե ոչ անհատ հայերը յուրաքանչյուր իր գործի մեջ հաջողած մարդ է, բայց քաղաքապարական իմաստով մենք քաղաքապարական հայու բակաս ունենք, այդ քաղաքապարական դպրոցը չի գա որբեսի արդատրի աբակայի առաջնորդներ, եւ մենք այստեղ առաջնորդի քաղաքապարական էլիտայի խնդիր ունենք, եւ այս հարցը եթե ամիջապես չի լուծի, որովհետեւ ասի մեկ օրեն չի լուծի, ասի գա սկսի մանգաբարձեն հասնելու համար փարսակին գարկեր, այսինքն եթե այսօրը սկսենք, մենք 25 տարի ուզենք որբեսի այդ էլիտը պատրաստվի, եթե այդ էլիտը չպատրաստվի, հրամեցեք մեր այսօրվա իշխանությունը, կառավարությունը, ազգային ժողովը, այդ պիտի լա էլիտը, այդ է տարբեր, այդ է բանը, միշտ տարբերակը, եւ եթե մենք քոհ ենք այս վիճակին, ուրեմն մենք հանգիստ մնանք, իսկ եթե քոհ չենք, մենք պետք է քաղաքապարական էլիտ պատրաստենք, եւ այդ ով պիտի, եթե ոչ այսօրվա պայմաններով եկեղեցին։ Տարիներ շարունակ հայ ժողովուրդը սփյուռքում համախմբված էր մի գաղափարի շուրջ՝ հայ դատի պահանջատիրության գաղափարի շուրջ։ Այդ հարցի մասին պետք է միշտ խոսել, միշտ պետք է պահանջատեր լինել, պետք է հիշել կատարվածի մասին, բայց կարելի է 21-րդ դարում անընդհատ մեկ թեզով մեկ գաղափարի շուրջ հավաքել հատկապես երիտասարդներին։ Այո, կարելի է, եթե այդ մասին աշխատին պատրաստված մարդիկ։ Հրեա ժողովուրդը դարիներով հաջորդ տարի Երուսաղեմը սած է, հասան Երուսաղեմ, հա։ Միշտ կարելի է, եթե այդ ասկային գաղափարախոսությունը ողջ է եւ թատ մգա, որ հետապնդող ունի։ Իսկ այդ հետապնդումը գործնական պետք է լա։ Ադենին ես կարծեմ, որ նույնիսկ առանց համացանացը լալու, բայց գետնի վրա գործնականի մեջ խորհրդային Հայաստանը չեր գրնար Թուրքիո հետ հակատրվել կամ հողային բանջ կունենալ, երկիր մուրիշ երկրեմը հողային բանջ կունենալ, ինչ կնշանակի, այդի պատերազմի հայտարարություն է, այդի հասկանալի էր, այդ թերը ստանցնած էր սպիրկը եւ լավ էր ստանցնած, բայց 100 տարի, եթե 100 մարդու գա, 100 հայ մարդ անհատի գանկնեցնես ճամփան, հարցնես եղբայր, թուրքային բանջածը ի՞նչ է, չեր գրնար թվել, չգիտե, այսինքն մենք չունեինք ցուցակը, որ ասենք, որ մենք այս մեր բանջատիրությունը հստակ չէր, որ ինչ է։ Անհասցե է մեր բանջատիրությունը։ Արդարը լալու համար ասենք, որ 100-ամյակին երկու կաթողիկոսներով ինչ որ նմանօրինակ հրճագակ իր չսեմ, ինչ որ թուղթը պատրաստվեցավ, որ բավական ասես ավելի շոշափելի, ավելի հստակ կդարձներ մեր բանջատիրությունը։ Բայց մեր քաղաքական գործակցությունները, մեր միությունները բանջարդությունը օգտագործված է որպես բար, օգտագործված է համախմբելու եւ այլն, եւ լավը էր, այդիկա չի խնդիրը, բայց մենք չունենք հստակ դադարան պիտի ներգանանք, պետք է թղթաձրարով ներգանանք, չի, այդ թղթաձրարը չունենք, պատրաստ չէր։
թողներեն ինձի, եթե որպես օրինակ օգտագործեմ, 70 տարի հայկական գուսակցությունները մեկը հակատրված էր խորհրդային Հայաստանին, իրեն հայտնի կամ իրեն նպատակին ծառայող նպատակներով համար, ասենք, հա, 70 տարի հակատրվողը կպատրաստվի չէ իշխանապողության պայմաններով փոփոխության բարակային ինքը քալու իշխանության 70 տարի պայքարել է հետո, այսինքն սահմանադրության նոր սահմանադրության բանը չունեին, ինչպես ցեվակիրը չունեին, խորհրդային միությունը մի քիչ արվա մեջ պլյուս 6-ով, ես կարծեի, որ անոր հագատրվող կողմն է, որ անմիջապես դրամապանականորեն պետք է ինքը իշխանությունը ստանցնե, արդյունքը հակառակ եղավ, այսինքն ուր որ էր եւ քիչ մնալ ոչ թե ուր որ էր, ագնհայտորեն հանրաքվեին, անկախության հանրաքվեին ոչ պատասխանելու դրամատրված էր այն խումբը, որ խորհրդային Հայաստանին հակատրված էր 70 տարի, դնշանակե որ մենք մեր ծրագիրները, մեր աշխատելաոճը բան չունի, քորզնական շոշափելի գիտական մոդելում չունի հարցը, խոսքից գործի վերածելու ճանապարհին մենք մոռանում ենք ինչ անել, այսպես է։ Ես հաղորդման վերջում ուզում եմ մի հարց հնչեցնել, որը բոլորին եմ տալիս, եւ այսօր առօրյա հա շփումների մեջ էլ, որ հանդիպում ենք իրար, բոլորս ասում ենք ինչ է լինելու։ Ասի շատ լուրջ հարցում է, ասի դիեզերական հարցում է, քոյուտենական հարցում է այսօրերուն, մարդիկ կան գնան աստծո վստահել, մարդիկ կան գնան ասել, որ դե հայ ժողովուրդը նման օրերը շատ անցած է, բայց նաեւ հայ ժողովուրդը ահագին բան գործունեցած է նման օրերը անցնելով, հայ ժողովուրդը ըստ տարածաշրջանի մեջ 4-5000 տարվա պատմություն ունի, նման օրինակ պատմություն ունի Իրանը բահած է իր, չսեմ ամբողջ տարածությունը, բայց բահած է իր բանը, մենք ամեն անգամ գործընթացած ենք, եւ այդ 300,000-ը վերածված է դագավին հարցական 30,000-ի, եւ այդ 30,000-ը միտեղ պայմաններով բերումով բարձրացինք 40,000-ը, հիմա 30,000-ն էլ սկսանք դեպի վարիչնել, եւ աս բոլոր անշուշտ մտահոգիչ երևույթներ են, ես կարծեմ, որ այսօր Բագրատ Սրբազանի նման առաջնորդներու ծնունդն է կարևորը, որովհետև հայոց պատմությունը եթե լավ ուսումնասիրենք, կտեսնենք, որ անհատներու ուսին վրա ելելով է, որ այս ժողովուրդը 100 տարի մշահած է, 200 տարի մշահած է, եւ հասած է 2024, մենք չունենք այլ ժողովուրդներու այդ հավաքական առաջնորդության կամ չունենք նման ռազմավարություն, միշտ անհատներն է, որ փայլածեն, եւ այդ անհատներով է, որ մեր ժողովուրդը առաջ կացած է, դա ասված, որ նման անհատներ շուտ ծնին, արագ ծնին, նման ճգնաժամեր, նման անհատներ կծնեցնեն, եւ մենք կշրջանցենք այս մղցավանջը, որ ամենավադակույն երազի մեջ ալ չենք կրնար պատկերացնել, որ կրնանք տեսնել։ Շնորհակալություն Սևակ, դիտարկի զրույցի համար։ Մերսի ցեզ։ Մնացեք հաղորդությամբ, եթերում ներուժներ։